Հրապարակ թերթը գրում է. Սահմանադրության համաձայն ազգային ժողովի 3 փոխնախագահներից մեկի պաշտոնը պետք է զբաղեցնի ընդդիմության ներկայացուցիչը։ Սակայն օրենքը չի հստակեցնում, հատկապես որ ընդդիմադիր խմբակցությամբ։ Որպես կանոն, ներքին համաձայնությամբ ամենամեծ ընդդիմադիր խմբակցությանն է բաժին հասնում այդ պաշտոնը։ Եվ չնայած իշխանության հետ համաձայնությամբ է կայացվում որոշումը, բայց փակ ընտրությամբ է տեղի ունենում։ Թերթի տեղեկություններով պատիվ ունեմ դաշինքում նույնպես քննարկում են փոխնախագահի թեկնածու առաջադրելու հարցը։ Այդ դեպքում քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից է կախված, թե ով կընտրվի, իսկ իշխանությունը հակված է պատիվ ունեմի ներկայացուցչին ընտրել, քանի որ Հայաստան հրաշինքի թեկնածուն այս իշխանությունների անխնակ հնադատ Իշխան Սաղաթելյանն է։ Սակայն պատիվ ունեմ դաշինքում դեռ ծանր թեթև են անում, առաջադրել արդյոք թեկնածու, թե ոչ, քանզի դա կնշանակի առաջին իսկ օրվանից խզել հարաբերությունները ընդդիմադիր գործընկերների հետ, գրում է թերթը։ Փաստորաթերթը գրում է. Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ ձևաչափ է մտածում արտախորհրդարանական ուժերի հետ համագործակցելու և նրանց ձայնը հանրությանը լսելի դարձնելու նպատակով։ Խոսքը քաղաքական խորհրդի մասին է։ Թերթի տեղեկություններով Փաշինյանի այս մտահղացումը ևս մոտ է ձախողման։ Քաղաքական խորհրդի ձևավորումը կարծես ոչ մի կերպ չի հաջողվում։ Նիկոլ Փաշինյանի սատելիտ քաղաքական մի քանի ուժեր չեն ցանկանում ձրի աշխատել Փաշինյանի համար, համարելով, որ առանց այդ էլ շատ բան են արել նրա օգտին, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է. Քաղ պայմանագրի ցուցակում ընդգրկվածները շունչը պահած սպասում են, թե երբ է Նիկոլ Փաշինյանն ասելու. ով է գնում գործադիր, ով ազգային ժողով, ով ինչ պաշտոն է զբաղեցնելու։ Թերթի տեղեկություններով իրենց պաշտոններին կմնան ԿԳՄՍ նախարար Վահրամ Դումանյանը, առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, ցուցապնախարար Նարեկ Մկրտչյանը, գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Իշխանական խմբակցությունում այս օրերին թեժ քննարկվում է ԱԺ նախագահ Արարատ Միրզոյանի ապագայի հարցը։ ԱԺ նախագահի աթոռը հանձնվելու է ԱԺ փոխնախագահ Ալեն Սիմոնյանին։ Միրզոյանին կարծես թե Փաշինյանն այդպես էլ իր հավատարիմը չընկալեց։ Նրան ոչ օրենսդրում են տեսնում, ոչ գործադիրում։ Նույն անորոշ վիճակում է նաև ԱԺ փոխնախագահ Լենա Նազարյանը, որին խմբակցությունում դեմ են կրկին տեսնել փոխնախագահի կարգավիճակում։ Բացի այդ, Նազարյանի ամուսինը Նարեկ Բաբայանը նույնպես падգամավոր է դարձել։ Ընտանիքից երկու հոգով падգամավոր են դարձել, ինչը թիմում չի ընդունվում։ Նրանցից մեկին կստիպեն հրաժարվել падգամավորական մանդատից։ Անհասկանալի ճակատագիր է սպասում նաև ԱԺ Իմքայլի խմբակցության քարտուղար Հակոբ Սիմիդյանին, գրում է թերթը։ 168 ժամ թերթը գրում է. Հայաստանի ու Արցախի շուրջ աշխարհակահաղաղական զարգացումներն առաջիկայում ակտիվանալու են։ Դրանք լինելու են սահմանազատման ու սահմանագծման գործընթացների, Հայաստանի տարածքում ռուսական նոր խաղաղապահների տեղակայման, կոմունիկացիաների բացման, մեղրի միջանցքի կառուցման և ի վերջո Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի կնքման տեսքով։ Այսինքն առաջիկայում Հայաստանի օրակարգն առավելապես հագեցած է լինելու արտաքին քաղաքական գործընթացներով, որոնք պարունակելու են որոշակի հնարավորություններ, բայց ավելի մեծ չափով ռիսկեր։ Այդ գործընթացներում աշխարհակաղակական ու տարածաշրջանային բոլոր խաղացողներն առավելագույն չափով փորձելու են բավարարել իրենց շահերը։ Չափազանց մեծ է վտանգը, որ այդ բոլոր շահերն իրացվելու ու բավարարվելու են առաջին հերթին ու առավելապես հայկական շահի հաշվին։ Սպասվող բոլոր խոշոր գործընթացներում Նիկոլ Փաշինյանն առաջնորդվելու է ոչ թե հայկական շահի պահպանման մղումներով, այլ նրանով, թե որքանով է այս կամ այն քայլը նպաստելու իր իշխանության պահպանմանն ու ամրապնդմանը, գրում է թերթը։